Քիչ առաջ ադրբեջանական տրենդ գործակալությունը տեսանյութ է տարածել, տեղեկացնելով, որ Ադրբեջանի կարմիր մահիկեի ներկայացուցիչները բանակցություններ են վարում ռուս խաղաղապահների հետ Ղարաբաղի հայերին մարդասիրական օգնություն հասցնելու շուրջ։ Ինչպես արդեն գիտեք, Ադրբեջանը առավոտյան 40 տոննա ալյուրով բեռնված մեքենաներ է ուղարկել Աղդամ, այնտեղով Ստեփանակերտ հասցնելու համար։ Այսպիսով Ադրբեջանը ըստ էության առաջին անգամ խոստովանում է, որ Արցախը շրջափակման մեջ է։ Ադրբեջանցիները, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում տորթերի նկարներ էին ցույց տալիս ու պնդում, թե Արցախում ոչ մի հումանիտար աղետ էլ չկա եւ առիթը բաց չէին թողնում հայտարարելու, թե բաց է Լաչինի միջանցքը, այսօր հումանիտար օգնություն ուղարկելով պայթեցրին իրենց իսկ տեղեկատվական փուչիկը։ Հիմա Լաչինի ադրբեջանական ապորինի անցակետի մոտ կորնիձորում կանգնած են Հայաստանի կառավարության ուղարկած հումանիտար բեռները, Աղդամում Ստեփանակերտ տանող ճանապարհին Բաքվի ուղարկած հումանիտար ավտոշարասյունը։ Ըստ էության պաշարված Արցախը այս պահին շրջափակված է հումանիտար բեռներով, իսկ մարդիկ սոված են։ Քիչ առաջ Արցախի գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հայտնել է, որ ցորենի սղությամբ պայմանավորված հատկապես Ստեփանակերտում այսօրվանից ավելի է նվազել հացի արտադրության ծավալը։ Այսօր եւ վաղը նախատեսվում է յուրաքանչյուր ընտանիքի վաճառել մեկական հաց։ Միևնույն ժամանակ աշխատանքներ են տարվում եգիպտացորենի ալյուրի պատրաստման եւ հացի արտադրման ուղղությամբ, սակայն առկա տեղումների պատճառով եգիպտացորենի լայնածավալ հունձի աշխատանքները մի քանի օրով հետաձգվել են։ Կարդում ենք հաղորդագրության մեջ։